տակ պահենք հանցագործներին, որ նարկոտիկները չշատանան։ Հիմա դպրոցական երեխեքը դեղ են անում։ Էս ինչի արդյունքն է։ 19 թվից իրանք օրենք են հանել, քրական ենթամշակույթի դեմ, չէ, այսինքն գողական աշխարհի փողոցի այն լավ տղեկի դեմը փակել են, չէ, թաղային հեղինակությունների դեմը փակել են։ Հանցագործությունները ավելացել են, թե պակասել են։ Նարկոտիկները ավելացել են, թե պակասել են։ Դպրոցական երեխեքը հանում են իրար, դանակով խփում են, իրար սպանում են։ Էդ ինչի արդյունքն է, որովհետև գիտեն ոչ մեկին պատասխան չեն տալու։ Կանեն, կգնան, կնստեն, կհելնեն։ Այսինքն այդ չի նշանակում, որ մեր ոստիկանությունն է վատ աշխատում։ Ոստիկանությունը շատ լավ է աշխատում։ Ամերիկայի ոստիկանությունն էլ հո վատ չի աշխատում, որ այնտեղ էլ նարկոտիկը վխտում է։ Նարկոտիկի դեմը կարան առնեն թաղային հեղինակություն ուժեղ տղեկը, գողական աշխարհի ուժեղ տղեկը, սենց ասեմ, որ Սրանք ինչ են ասում։ Ես էդ եմ ասում, կոնտրոլի տակ հանցագործ աշխարհը, փողոցային կյանքը, հանցագործ աշխարհը կոնտրոլի տակ պահելու համար դուք չեք կարա դա անեք, դա պետք է անեն գողականները, որպեսզի վերջ տվի բեսպրեդելություններին, վերջ տվի խուլիգանություններին, վերջ տվի նարկոտիկ դեղի տարածմանը։